Ըստ իս միտքը ինքնին հիվանդ է, եւ այնքան ժամանակ, քանի դեռ դուք դուրս չեք եկել նրա միջից, ձեր դժբախտ մտքին չեք կարող օգնել առողջանալ։ Դուք այնքան ամուր եք նույնացել նրա հետ։ Դեպի ձեր սեփական էությունը տանող ամենակարճ ճանապարհն է չլինել մտքի հետ նույնացած, իսկ ձեր էությունը միշտ առողջ է, նա չգիտի, թե ինչ է հիվանդությունը, նա չի կարող գիտենալ, թե ինչ է հիվանդությունը, դա նրա բնույթը չէ։ Ինչպես միտքը չգիտի, թե ինչ է հանգստությունը, ձեր էությունն էլ տեղյակ չէ լարվածության մասին, տառապանքի մասին, կասկածների մասին, եւ հարցը այն չէ, որ ապաքինեք միտքը, հարցն այն է, որ ձեր ամբողջ էներգիան, ձեր ամբողջ կենտրոնը մտքից դեպի ձեր էություն տեղափոխեք։ Ներդիտարկումը կարող է ձեզ օգնել տեղափոխել։ Դա ձեր ուշադրության, ձեր գիտակցվածության մեծագույն տեղաշարժն է եւ դա այն է, ինչը ես անվանում եմ Բուդդաների հոգեբանություն։